Սիրելի հայրենակիցներ, նախորդ շաբաթ հերթական այցելությունը կատարեցինք Գեղարքունիքի մարզի Ճամբարակ եւ Վարդենիս խոշորացված համայնքներ։ Բնակչության հետ հանդիպումների ընթացքում բարձրաձայնվել են մի շարք չլուծված կոնկրետ խնդիրներ, որոնց մի մասն էլ նոր առաջացած խնդիրներ են։ Մասնավորապես վերը նշված երկու համայնքներում էլ բացակայում է միջհամայնքային կանոնավոր տրանսպորտային ապահովումը։ Սրա հետևանքով բնակիչները իրենց առօրյա խնդիրները լուծելու համար կատարում են լրացուցիչ ծախսեր։ Օրինակ, համայնքային հիվանդանոց, սոցիալական ծառայություն կամ անհրաժեշտ այլ հաստատություններ այցելելու համար օգտվում են տաքսի ծառայությունից, հանրային տրանսպորտից պատիկներով ավել վճարով։ Հաջորդ անձնագրային ծառայությունը իբրև թե օպտիմալացվել է և Վարդենիսից տեղափոխվել է Մարտունի, իսկ Ճամբարակից տեղափոխվել է Սևան։ Այս համայնքների բնակչությունը նշված ծառայություններից օգտվելու համար պետք է այցելեն մեկ այլ համայնք, կրելով լրացուցիչ դժվարություններ, ժամանակի և ֆինանսական կորուստ։ Բազմիցս բարձրաձայնել եմ նաև այս համայնքներում պաթանատոմիական լաբորատորիաների, ժողովրդի լեզվով ասած, դիերզարանների փակելու խնդիրը։ Պատկան գերատեսչության ներկայացուցիչները հիմնավորում էին, իբրև թե այդ խնդիրը լուծված է, ականջալուրջ լինելով համայնքի բնակիչների շարունակվող արդարացի դժգոհությունները։ Մյուսը Վարդենիսի տարածաշրջանում կենսական կարևոր խնդիր է մնում վարձակալված խոտարքների նպատակային և լիարժեք օգտագործման խնդիրը։ Մասնավորապես դրանց մի մասը վերջին տարիներին հայտնվել են ադրբեջանական զինված ուժերի ուղիղ նշանառության տակ, հետևաբար հնարավոր չէ այդ տարածքները օգտագործել անվտանգային նկատառումներից ելնելով։ Սակայն գոնե վարձավճարները զիջելու մասով որևէ լուծում չկա և բնակիչները պարբերաբար ստանում են ծանուցագրեր չկատարված վարձավճարները վճարելու պահանջով։ Ճամբարակ համայնքում կան սողանքային տարածքներ և այդ տարածքների վրա կառուցված են բնակելի տներ, որոնք ենթակա չեն անվտանգ շահագործման։ Բնակիչները ստիպված լքել են իրենց տները, իսկ իշխանությունը գործուն քայլեր չեն ձեռնարկում անհրաժեշտ հատուցումներ տրամադրելու ուղղությամբ։ Գյուղատնտեսական չլուծված խնդիրները ևս շարունակում են անտեսված մնալ, որի հետևանքով տարեցտարի կրճատվում են մշակվող ցանքատարածություններն ու անասնագլխաքանակը։ Այս խնդիրները Ազգային ժողովի ամբիոնից ևս մեկ անգամ բարձրաձայնում եմ, ակնկալելով, որ պատկան մարմինները գոնե այս անգամ պատշաճ ուշադրության կարժանացնեն և գործնականում կտան կոնկրետ լուծումներ։ Շնորհակալ եմ։